Ուրեմն մի քանի 100 բերման ենթարկված ունենք։ Կիրառելն բիրտ խայտառակուր, այդ թվում падգամավորների նկատմամբ, ամենալկտի այլանդակ ձևով, ու հիմա էլ փորձ են անում մեր տղերքի վրա, այսինքն բերման ենթարկված տղերքի վրա գործառույթ։ Այսինքն փոխանակ ոստիկանության, ոստիկանական ապօրինի բիրտ խայտառակ գործողությունների դեմ գործառույթը հարուցում են քաղաքացիների նկատմամբ, ովքեր ընդհանրապես մեկ պահանջ ունեն, ասում են նախարարների հետ պետքա падգամավորները հանդիպեն։ Այս է իրականությունը, բայց եթե իրենց թվում է, որ այդ ճանապարհով կարող են, ես շատ հստակ ձևակերպել եմ, 5 օր ժամանակ ունեմ բոլորը կողմնորոշվելու։ Ով դեմ այս փաստաթղթին, ինքը կողմը Ալիևի Հայաստանը եւ Արցախը կործանելու ծրագրի։ Թող մեր հասարակությունը իմանա, թող բոլորը իմանա, թող ժողովուրդը իմանա կողմնորոշվի վերջնակը։ Ուզում է հայրենիք ունենա, թե չէ, ուզում է պետություն ունենա, թե չէ։ Հազար անգամ ասում ենք, իշխանության հարց չի, պետքա բոլորս հայտարենք, որ որևէ պարագայում իշխանություն չենք ուզում։ Հայտարարում ենք, որ եսի մեր համար նախընտրական հավաքներ չի, ես բեմից դիրքավորվելու կուսակցական պայքար չի, սա համաժողովրդական շարժումը հանուն Հայաստանի Արցախը։ Բոլորը թող կողմնորոշվեն, մենք էլ իմանանք ինչ ենք անում։ Եթե ուզում են թրքանալ, եթե չեն ուզում պետություն ունենալ, թող գնան Նիկոլիետ ապրեն, մենք չենք համակերպելու դրան, մինչև վերջի շունչ պայքարելու ենք։ Ու Նիկոլը Հայաստանում իշխանություն չունի, ունի պաշտոն, որը պահում է ոստիկանությունը։ Ակնհայտ է, որ ժողովուրդը ոտքի է կանգնել, պետք է ծավալները ավելացնել ու ուղարկել գրողի ծոցը, որտեղ այլ տարբերակ չկա։